Պատրաստվիր միլիոնների մեծ խաղին, ամեն օր հաղթելու քո շանսին։ Totogaming.am Պայմանագրեր, որոնց հիման վրա բացվել են ամբիոններ տարբեր համալսարաններում եւ մենք ամեն տարի այսօրը մեր շրջանավարտներին հանձնում ենք սերտիֆիկատներ, սինոպսիսի սերտիֆիկատները։ Եղել են տարիներ, որ սերտիֆիկատները հանձնվել են դիպլոմների հետ, համալսարանի դիպլոմների հետ համատեղ, բայց տեխնիկական խնդիր կա, սովորաբար բուհերը նաև ավելի շուտ են տալիս դիպլոմները։ Մենք այս տարի փորձեցինք մի քիչ ավելի վաղ անել այս արարողությունը, բայց միևնույնն է, էլի չհամընկավ այդ դիպլոմների տալու հետ։ Բայց ինչևից է, այստեղ կարևորը նա է, որ մեր ուսանողները լինելով տարբեր համալսարանների ուսանողներ, իրենք ստանում են այդ համալսարանի դիպլոմները եւ նաեւ այդ տարիների ընթացքում իրենց հմտությունները, քանի որ ստանում են նաեւ մեր ընկերության եւ հատուկ տեխնոլոգիական կրթության շնորհիվ ստանում են նաեւ սինոպսիսի սերտիֆիկատները։ Մեր համար, ինչ ասեմ, եթե ես խոսեմ մի քիչ երկրի մասշտաբով, ասեմ, որ սա միայն իմ կարծիքը չէ, այս ծրագիրը, որ այսքան մեծ հաջողությամբ իրականացում է արդեն 15 տարի, սա երկրի համար բացառիկ նշանակություն ունեցող ծրագիր է։ Մենք նույնիսկ մի այսպիսի փոքր հետազոտություն ենք արել, որ արտագաղթը մեր պատանիների կողմից ամենակիչը այս համատեղ ծրագրերի, համալսարանների եւ սինոպսիսի համատեղ ծրագրերով ուրեմն ուսուցանած շրջանավարտներին է։ Եվ այդտեղից մենք եկել ենք մի համոզման, որ եթե մարդինք իր երկրում նեղ մասնագիտական լավագույն կրթությունը ստանում է Հայաստանում իր երկրում, դրա համար պետք չի գնալ Եվրոպա, դրա համար պետք չի գնալ Միացյալ Նահանգներ, ամենաարդիական նեղ մասնագիտական կրթությունը ինքը ստանում է իր երկրում։ Հետո այդ սովորելու ընթացքում, սովորելու զուգընթաց կամ ավարտելուց հետո հրավերաստանում համաշխարհային առաջատար ընկերությունից էլի իր երկրում ստանում է բարձր աշխատավարձ եւ ըստ արժանավորի պահում է կարողանում է իր հոգալ իր ընտանիքի պետքերը։ Դրա համար էլ արտագաղթը ավելի քիչ է, զգալիորեն ավելի քիչ է, քան այլ ուրեմն մոդելներով կամ այլ ուրեմն շրջանավարտների մոտ, որոնք տարբեր մասնագիտությունների են տիրապետում, բայց կարիք ունեն վերամասնագիտանալու այլ երկրներում, աշխատանք են փնտրում այլ երկրներում։ Այնպես որ ես սա հպարտությամբ եմ ասում, սա շատ կարևոր բան է։ Ես ուզում եմ խորին երախտագիտությունս հայտնեմ մեր գործընկեր բուհերի նախկին եւ ներկա ղեկավարներից, որոնք ամեն ինչով աջակցել են մեզ այս տարիների ընթացքում, որտեղ եթե չլիներ մեր գործընկերների աջակցությունը, բուհերի ղեկավարների աջակցությունը, մենք երբեք նման հաջողության չէինք հասնի։ Ես ուզում եմ այստեղ ողջունեմ առաջին անգամ մեր այս հանդիսությանը ներկայ հայ-ամերիկյան համալսարանի նոր ռեկտոր Քևին Մարկիդեսը, եկեք բոլորս ողջունենք իրեն։ Մեզ համար շատ կարևոր համալսարան, Հայաստանի բարձրագույն կրթական համակարգում շատ կարևոր համալսարան, բայց ցավոք մենք դեռ այդ համագործակցությունը չունենք իրենց հետ, որպեսզի այսօր նաև սերտիֆիկատներ հանձնեինք, ասենք ամերիկյան համալսարանի ուսանողներին, դա էլ ապագայի հարց է իհարկե։ Ուզում եմ շնորհավորելով մեր շրջանավարտներին, նաև շնորհավորեմ իրենց ծնողներին, իրենց ընտանիքի անդամներին, որտեղ սա ոչ միայն իրենց ձեռքբերումն է, այլ իրենց ընտանիքի ձեռքբերումն է, սա մեր ընկերության ձեռքբերումն է։ Ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնեմ նաև մեր ընկերության ղեկավարությանը, սկսած մեր գլխամասից, Սիլիկոնային հովտից, բոլոր այն մարդկանց հայտնել շնորհակալություն, որոնք ուղղակի եւ անուղղակի կապված են եղել այս ծրագրի հաջողության հետ։ Սիրելի շրջանավարտներ, հարգելի ռեկտորներ, հյուրեր, սիրով ողջունում եմ ձեզ։ Կյանքի այս շրջափուլը ձեզ համար շատ կարևոր էր, դուք ստացաք գիտելիք, որը ես վստահ եմ, որ նոր Հայաստանում այս մեր նոր իրողության մեջ շատ կարևոր է մեզ համար եւ մենք գնահատում ենք
ձեր ստացած գիտելիքները եւ վստահ ենք, որ տնտեսական այս հեղափոխության շրջանում դուք ձեր ուրույն տեղն եք ունենալու մեր պետության զարգացման գործում։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար։ Այժմ խոսքը տրվում է Սինոպսիս Արմենիա ընկերության նախագահ դոկտոր Երվան Զորյանին։ Բարև ձեզ։ Լավ եք։ Շատ լավ։ Շատ ուրախ եմ, որ այսօր բավական մեծ թվով գրգին շրջանավարտներ ունենք, որ պիտի միանան մեր դդվոլորդին բավական սկսյալ, եթե արդեն չեք։ Ասային, որ ես մեր շատերը արդեն սկսած եք գործել, երբ որ գուսանեիք։ Մենք շատ հբադ ենք, որ ձեզի վես ավարտողները շրջանավարտներ կունենանք մեր 4 գործընկեր համալսարաններուն հետ։ 4 գործընկեր համալսարաններում, որոնց մասին լսեցինք քիչ առաջ, ամենքն իրենց շատ կարևոր դեր ունին Հայաստանի իրենց տված արդյունքներով, հատկապես մեզի համար ցեզի պատրաստելով։ Ցեզի պատրաստելը ինչպես տեսած եք միասին գնենք, Սինոպսիսի ծրագիրը եւ համալսարանները իրար հետ կոզակցելով կամ փոխեցնենք, եւ այդ կոզակցությունը շատ կոզնական արդյունք ունենա։ Այդ պատճառով որ Սինոպսիսը դարիների ի վեր կշարունակի այսնել, ուրիշ երկրներում մեջ չունի նույն բանը։ Դեպի երկրներում մեջ Սինոպսիսը աշխատի այսօր, մոտ 50 երկրի մեջ ունենք research and development պրոգրամներ, բայց հոնդերը չէ որ համալսարանները աշխատին, այլ համալսարան ավարտողներն են որ գուքան եւ գսկսին հետենից կոծել։ Հայաստանի մեջ դեպի մոդել ունենք, կոզակցության, համակոզակցության պատրաստելու, քանի որ դեպի տեսակի մշակույթ մստեղծած ենք Հայաստանի մեջ։ Այս 15 տարիների ընթացքին եւ քիչ մ առաջ որ սկսանք, այս մշակույթը գցանք ստեղծել։ Մշակույթը, ինչպես քիչ առաջ տեսակ, բարալգա մեջը դարբեր բնակավարներու մեջ ալգոնանք մասնագիծելա եւ կստեղծենք ընտանիքը, որ Սինոպսիսի ընտանիքն է իր դարբեր աշխատանքներով եւ քիդական, եւ սպորտի մեջ, եւ բարի մեջ, եւ դարբեր կոզերու մեջ եւ այս բոլորը իրար կմիացնենք հաջելի աշխատավարձ ստեղծելու եւ արդյունավետ աշխատավարձ ստեղծելու։ Այսօր մեր արդյունքներու մեջը բավական շատ բան գուտանք Հայաստանեն։ Հայաստանի մեջ Սինոպսիսի 8% աշխատողներուն Հայաստանը գտնվի։ Մենք այսօր ունենք աշխարհի մեջ 13500 աշխատող Սինոպսիսի մեջ, որոնց մեջ 850-ը արդեն հոսեն Հայաստանի մեջ են եւ հակին արդյունք ուտան նորարարության մեջ։ Բավական մեծ թիվով patent-ներ, բավական մեծ թիվով paper-ներ, դեպի գիտական արդյունքներ դուրս կգան Հայաստանեն։ Եվ մենք կնախադեսենք, որ ցեզ մեր շատերը պիտի ադոր մեջ մասնակցին։ Քալիք տարիների ընթացքին ձեր նորարարությունները պիտի բերեք, ձեր լավ արդյունքները պիտի դաք եւ միասին պիտի ադիգավայելենք։ Դուք որպես անհատներ, որպես ընկերություն Սինոպսիսը եւ Հայաստանը որպես մեզի համար շատ կարեւոր հողմը, որ այս բոլորը գծարգին միասին։ Հատկապես նոր Հայաստանի մեջ շատ ավելի արիտներ բնենանք ամենքս միասին աշխատելու, դուք ալ շարունակելու, հարադեվելու, ինչպես հոբի քիչ առաջ ասավ, ան ինչ որ գալի Հայաստանի մեջ ուներ, մենք հոս կբերենք գնենք, պետք չունենք երթալու Եվրոպա, Ամերիկա ուրիշ տեղեր, այլ գիտությունը, զարգացումը, ուսումը եւ R&D-ին Հայաստանի մեջ կարողություն ունենք բերելու։ Այսպիսի իրավուկապված աշխարհի մեջ այսօր շատ բան կարելի է ները մատ իր դունը լալով, իր երկրի մեջ, իր հողի մեջ լալով։ Ես Silicon Valley-ին գուկամ, բայց հաջող Հայաստանը լալու արիթ ունիմ եւ գտեսամ, որ դարբերությունները շատ մեծ չեն։ Ահագին բան կարելի է նել գիտական բնակավարի մեջ, ուրիշ բնակավարները թերևս այդպես չլան, բայց մեր բնակավարի մեջ շատ բան կրնանք նել հոս։ Անանք որ դուք որպես շրջանավարտներ, ցեզի կմաղթեմ, որ այս հաջողությունները ոչ թե միայն ավարտելով լա, այլ յանքի ամեն մեկ հանգրվանի մեջ նույնպես մեծ հաջողություններ ունենաք եւ արդյունքներ դաք։ Գլգին շնորհավորեմ ցեզի, շնորհակալություն կհայտնեմ 4 համալսարաններուն, որոնց հետ աշխատեցանք, նույնպես բարիկալուս կմաղթեմ Դոկտոր Մարկիդեսին, որ առաջին անգամ լալով մեր հետ է այսօր, երեգադու սկսավ իր աշխատանքը ամերիկյան համալսարանի մեջ, եւ 4 համալսարաններուն հետ պիտի շարունակենք մեր փորձը ընդլայնել, մեր այսօրվա թիվերը բավարար չեն, Սինոպսիսը աճի մեջ է միշտ, եւ թիվերը ընդլայնելու են։ Համալսարանի ռեկտորները ամենքն գիտեն աս, եւ պիտի շարունակենք ընդլայնումը միասին անել։ Շնորհակալ եմ գլի։ Շնորհակալություն դոկտոր Զորյան։ Այժմ խոսքը տրվում է Սինոպսիս Արմենիա ուսումնական դեպարտամենտի տնօրեն պրոֆեսոր Վազգեն Մելիքյանին։
Բարև ձեզ, ես ուզում եմ շնորհավորել մեր շրջանավարտներին այսօրվա կապակցությամբ եւ ցանկանում եմ հետագա մասնագիտական եւ անձնական հաջողություններ։ Ուրեմն ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Սինոպսիս ընկերության ղեկավարությանը եւ 4 համալսարանների ղեկավարներին, որոնք ամեն ինչ արել են մեր ուսանողների գիտելիքները անհրաժեշտ մակարդակի բարձրացնելու համար։ Ցանկանում եմ հատուկ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, այսինքն դասախոսներին, որոնք անմիջապես լսարանում իրենց գիտելիքները փորձը փոխանցել են մեր ուսանողներին։ Այսքանը նույն շնորհավորում եմ բոլորիս այսօրվա կապակցությամբ։ Արման Մարտիրոսյանը Էլեկտրոնային նախագծման ավտոմատացում մասնագիտացման բակալավրատը ավարտել են Նարեկ Հովհաննիսյան, Աննա Այվազյան, Դավիթ Հայրապետյան, Ռագյոզյան, Դոսյան, Ձյան, Միլենա Մամյան,